Այսօր երկը երկ են, որ կռվում եղել է մեր կռվի սիմվոլը։ Ռուստամ Գասպարյանի սիրած երկն է, մեկ էլ այդ Մանուկյան Միշայի։ Մի քիչ առանց երաժշտությունը, բայց ոչինչ ներող կննեք։ Պարոն Կարապետյան, ձեզ իմ խորին շնորհակալությունը հայտնելեմ առանց միկրոֆոնի, հիմա էլ միկրոֆոնով կհայտնեմ։ Խորին ու խորին շնորհակալություն։ Ես ձեզ ասի չէ, որ դուք շատ բարի գործ եք անում։ Այս ազգերի ժողովրդի համար, այս ժողովրդ կարոտ է նման բալերի, նման բարությունների։ Քեզ համար են աչքերս թաց, արի սրտիս փակը դուռը բաց, քեզ համար են աչքերս թաց, արի սրտիս փակը դուռը բաց, իմ արևն ես դուր չել ամպեն, ցույց տուր կյանքիս միակ ճամփեն, իմ արևն ես դուր չել ամպեն, ցույց տուր կյանքիս միակ ճամփեն, դու ինձ համար վարգարուն ես, ամարցա արդարում ես, ծավգապուշ են ապուրներըդ, մերածին կյանք ուտասերըդ, ծավգապուշ են ապուրներըդ, մերածին կյանք ուտասերըդ, կուզեմ անվերջ դեմքիդ նայեմ, ինչ ուզերս գաղտնի պահեմ, կուզեմ անվերջ դեմքիդ նայեմ, ինչ ուզերս գաղտնի պահեմ, շնորհակալություն։ Բայց ես ճանֆիտեցի չէի, հա, ես մեկը ճանֆիտեցի, աշվին չգրեք։